Շնորհակալություն։ Տիկին Էլինար Վարդանյան, ինչպես ասեցի, կարծեմ 2012-17 թվականների այդ գումարման խորհրդարանում զբաղեցրել է մարդու իրավունքների պաշտպանության մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնը։ Միշտ ձեր զեկույցը տալ, ձեզ հնարավորություն տալը խոսելը, իմ մոտ, ճիշտ ասած, ես այսօր առավոտյան շատ դժվարությամբ արտաբերեցի, որ հիշեցի, որ այսօրվա խորհրդարանում կա նման հանձնաժողով։ Թագուհի Թովմասյանից հետո իմացա, որ պաշտոնակատար է ինչ-որ այս պահին։ Ընդհանրապես ինչի հասանք այս վիճակում, որովհետև գաղտնիք չի, որ Հայաստանը երբեք շատ նենց չի փայլել դեմոկրատիայով, միշտ ինչ-որ խնդիրներ եղել են, բայց ես մի քիչ դժվարությամբ եմ կարողանում հիշել մի շրջան, որտեղ այսքան բոլոր ինստիտուտները դեգրադացված լինեն։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Սկսեմ մի կարևոր հարցից, այո, մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահի հաստիքի թափուր մնալու հանգամանքից։ Մենք գիտենք, որ այս ազգային ժողովը փաստորեն առանձնացավ նաև նրանով, որ ազգային ժողովը որոշում կայացրեց պաշտոնանկ անել հանձնաժողովի նախագահին, Թագուհի Թովմասյանին պաշտոնանկ արեցին և այս պահին, այո, տեղակալն է փոխարինում, բայց ըստ էության այդ հանձնաժողովը կարելի է ասել չկա, որովհետև մենք այդպես էլ չենք տեսնում մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովից պատշաճ արձագանք գոյություն ունեցող իրավաքաղաքական գործընթացներին։ Այո, մենք շատ բարդ փուլում ենք գտնվում, երբ իշխանությունը վերածվել է հաշվեհարդարի միջոցի։ Իհարկե, սա մեկ օրում տեղի չի ունեցել, մեկ շաբաթում և նույնիսկ մեկ տարում տեղի չի ունեցել։ 2018 թվականին իշխանության գալուց հետո այս իշխանությունները հետևողականորեն սկսեցին իրավական ռեպրեսիայի այդ մեխանիզմի աշխատեցման գործընթացը և 2018 թվականից սկսած ըստ էության իմ հիմնական նաև առաքելությունն է եղել զգուշացնել մարդկանց, որ չի կարելի լռել, որովհետև երբ որ ռեպրեսիվ մեքենան գործի է դրվում, հետո նա արդեն սկսում է կլանել բոլորին, անկախ նրանից նրանք քաղաքական դերակատարություն ունեն, թե չունեն, և մարդիկ ըստ էության իրենց ազատ խոսքի համար, իրենց հավաքներին մասնակցելու իրավունքի համար կարող են դառնալ այդ նույն ռեպրեսիվ մեքենայի զոհը, ինչը մենք տեսնում ենք այսօր։ Հիմա անդրադառնամ մի շատ կարևոր հարցի՝ Հայաստանում, Հանրապետությունում քաղբանտարկյալներ կան, թե չկան, որովհետև եթե մենք լսենք այսօրվա իշխանության ներկայացուցիչներին, Հայաստանի Հանրապետությունը ամենաժողովրդավար պետությունն է, մենք չունենք քաղբանտարկյալներ, ամեն ինչ լավ է, մարդիկ էլ դատվում են իրենց կատարած հանցագործությունների համար։ Եվ երբ որ հարցնում ես իրենցից, այդ ոնց եղավ, որ քաղբանտարկյալներ չկան, ասում են, դե որ միջազգային կառույցն է մարդկանց ճանաչել, այսօրվա ազատազրկման վայրերում գտնվող անձանց կամ ազատությունը սահմանափակված անձանց դիտարկում որպես քաղբանտարկյալ։ Ես կուզենայի, որ մի քիչ այսպես իրենք էլ փորձեին խորանալ և կարդալ ԵԽԽՎ բանաձևը, 1900 բանաձևը, որտեղ որ ամենևին չկա որևէ պահանջ, որ միջազգային կազմակերպությունը ճանաչի անձին քաղբանտարկյալ, բավարար է, որպեսզի անձը, ում իրավունքները խախտվել են, այսպես բավարարի այդ 5 չափանիշներից որևէ մեկին, և անձը բնականաբար չպետք է ճանաչվի քաղբանտարկյալ։ Ես հղում արեցի ԵԽԽՎ բանաձևին, բայց նշեմ, որ մենք միջազգային էլի մի շարք պարտականություններ ունենք, պարտավորություններ ունենք, քանի որ բազմաթիվ միջազգային պայմանագրերի մասնակից ենք, այդ թվում քաղաքական և քաղաքացիական իրավունքների դաշնագրին միանալով մենք պարտավոր ենք ապահովել հավաքների ազատությունը, արտահայտվելու ազատությունը, քաղաքական գործունեության ազատությունը։ ԵԱՀԿ եզրափակիչ փաստաթղթով էլ պետք է երաշխավորենք հավաքների ազատ իրականացումը, քրեական հետապնդում չիրականացնենք ընդդիմադիր գործունեության համար և այլն։ Մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան է բազմաթիվ իրավունքներ նախատեսում։ Այսպես, եթե փորձեմ թվարկել մեր եվրոպական պարտավորությունները, շատ երկար ժամանակ կպահանջվի, բայց ինչ է ստացվում։ Մի կողմից մենք միանում ենք փաստորեն եվրոպական և միջազգային փաստաթղթերով նախատեսվող պարտավորություններին, մյուս կողմից միջազգային կառույցները, որոնք պարտավոր են հետևել մեր կողմից այդ պարտավորությունները կատարելուն, աչքերները փակում են եւ որևէ կերպ չեն արձագանքում։ 2012-ից 17 թվականների ընթացքում, եթե տեղի են ունենում մարդու իրավունքների խախտումներ, ապա իրավունքները պաշտպանողները, կլինեին դրանք փաստաբաններ, իրավապաշտպաններ եւ այլն, առաջին հերթին իրենց կողքին տեսնում էին միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներին։ Այսինքն, այս պարագայում պաշտպանության իրականացումը բնականաբար շատ ավելի արդյունավետ էր եւ շատ ավելի արդյունավետ կարող է լինել, որովհետեւ այդ նույն միջազգային կառույցները ուղղակի կամ անուղղակի կապերի միջոցով իշխանություններից պահանջում էին ապահովել ժողովրդավարության իրականացումը։ Հիմա ինչ է տեղի ունենում։ Ես երեկ ԵՄ-ի կայքում տեսա, որ օրինակ երեկ տեղի է ունեցել արդարադատության բարեփոխման, մշտադիտարկման ծրագրի ամփոփումը։ Եվ ինչ որ երևի հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին այնտեղ, որոնց մեկ-երկուսին էի ճանաչում, ովքեր եկել էին ներկայացնելու, թե արդարադատության բարեփոխումների ինչ մշտադիտարկում են իրականացրել եւ ինչպես է բարեփոխվում մեր արդարադատությունը։ Ես խիստ կասկածում, այսինքն ես այդ մի 4 տողն եմ կարդացել, ես խիստ կասկածում եմ, որ օրինակ այդ ծրագրի ավարտին հնչեցվել է, թե ինչ վիճակում է գտնվում մեր դատական համակարգը։ Ես խիստ կասկածում եմ, որ անդրադարձ է եղել իրավապահ համակարգի մեկ անձին ծառայելու այդ լուրջ խնդրին։ Ծրագիրա տվել են, արել են, ամփոփում են եւ ասում են, որ բարեփոխվում է արդարադատության համակարգը։ Իսկ այսօրվա այս իրավիճակը քաղաքական հետապնդումների, քաղաքական հալածյալների եւ ուրեմն քաղբանտարկյալների պայմանավորված է իրավապահ համակարգի եւ նաեւ դատական համակարգի, նույնիսկ բառը այսպես չեմ կարողանում գտնել, բայց կազմալուծմամբ, հա, եւ այն ասպատակությունը, որ 2018 թվականին իշխանության գալուց հետո տեղի ունեցավ դատական իշխանության նկատմամբ, բերեց նաեւ նրան, որ այսօր դատական իշխանության միջոցով որևէ մեկը իր խախտված իրավունքները պաշտպանել չի կարողանում, բացառությամբ այն դեպքերի, եթե բախտը բերի եւ իր գործը մակագրվի այնպիսի մի դատավորի, որ առաջնորդվելու է բացառապես իրավունքով եւ օրենքով, այդպիսի դատավորները ցավոք սրտի շատ քիչ են։ Պարոն Մամիջանյանը նշեց, որ շատ հաճախ մենք, երբ խոսում ենք քաղբանտարկյալների մասին, այսպես մեծ է վտանգը, որ հանկարծ բաց կթողնենք մեր ընկերներից, մեր պայքարի ընկերներից որևէ մեկին, որովհետև այնքան շատ են այսօր քաղաքական հալածյալները ու նաև քաղբանտարկյալները, որ այո, պարբերաբար մեծ է վտանգը, որ ինչ-որ մեկին բաց կթողնենք։ Ես փորձեմ այսպես հետ գնալով գոնե խոսել քաղբանտարկյալների մասին, որովհետև քաղհալածյալները ըստ էության 100-ից ավել են, բազմաթիվ քրեական գործեր կան հարուցված եւ բազմաթիվ քրեական գործերով հանրային եւ քաղաքական գործիչները ենթարկվում են հետապնդման եւ թեկուզ նրանցից շատերը այսօր գտնվում են ազատազրկման ազատության սահմանափակման հետ կապ չունեցող խափանման միջոցի ներքո, բայց այնուամենայնիվ այդ մարդիկ այս պահին քաղաքական հալածյալներ են։ Մենք հասել ենք փաստորեն այնպիսի մի իրավիճակի, երբ մեզ համար գոնե անկախ Հայաստանի պատմության մեջ առաջին դեպքն է, երբ քաղբանտարկյալի կարգավիճակում են հայտնվել 3 արքեպիսկոպոսներ եւ 1 եպիսկոպոս։ Սա աննախադեպ իրավիճակ է, ընդ որում այնքան փնթի կարված գործերով, որ այստեղ էլ նույնիսկ զարմանում ես, որ առանձնապես ջանքեր էլ չեն գործադրում։ Փաստաբանները հիմա շատ հաճախ փաստում են, որ այնքան ամենաթողությունը այն աստիճանի է հասել, որ իրավապահ մարմինները ջանքեր չեն գործադրում այդ գործերը սարքելու ընթացքում։ Այսինքն կապ չունի ինչ որակի գործ կսարքեն, միևնույն է գնալու են դատարան, պահանջելու են կալանք եւ կալանքը տալու են, որովհետեւ իրենք ունեն կոնկրետ դատավորներ, ովքեր վստահաբար կալանք են տալու։ Եթե հետևեք լրահոսին կամ սոցիալական ցանցերին, կտեսնեք, երբ որ կալանքի միջնորդություն է լինում, փաստաբանների մոտ սկսում է հումորը, թե արդյոք գործը մակագրվելու է Մասիս Մելքոնյանին, թե ոչ։ Որովհետեւ եթե այդ մարդու անունը կա, ուրեմն կալանքը վստահաբար լինելու է։ Այսինքն այսօր մեր արդարադատության եւ դատական համակարգի վիճակը այսպիսին է։ Բայց ես փորձեմ շատ կարճ անդրադառնալ այսօր ազատազրկման եւ ազատության սահմանափակման ենթարկված անձանց գործերին։ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը, գիտեք, որ ռազմական հեղաշրջման կոչերի համար արդեն իսկ դատապարտվել է 2 տարի ազատազրկման, գործը այժմ գտնվում է վերաքննության փուլում։ Այս խայտառակ մի բան է, երբ որ մարդու ազատ արտահայտվելու իրավունքը արդեն վերածում են քրեաիրավական հետևանք ունեցող արարքի, կոչերի, եւ դեռ մի բան էլ որոշում են, որ 2 տարի ազատազրկումը, որ դատավորը նշանակել է, քիչ է, 2 տարի 6 ամիս պետք է ազատազրկման ենթարկել։ Այդ հիմքով դատախազությունը բողոք է բերել վերաքննիչ դատարան։ Այսինքն աբսուրդը հասնում է նրան, որ նույնիսկ 2 տարին իրենց չէր բավարարում։ Ահաբեկչության այդ խայտառակ գործը, դրա մասին ուզում եմ հատուկ նշել, որովհետև մեր գործընկեր Արթուր Սարգսյանի անձեռնմխելիություն զրկելու հարցի քննարկման ժամանակ Ազգային ժողովի ամբիոնից այնքան կեղծ ինֆորմացիաներ հրապարակվեց, այնպիսի մի մթնոլորտ էր ուզում ստեղծել մարդկանց մոտ, որ սիրելի հայրենակիցներ, եթե այս մարդկանց հիմա չտանենք, չկալանավորենք, դուք բոլորը դառնալու եք ահաբեկչության զոհեր։ Հետո այդ նույն ձայնագրությանն էին հղումներ անում, հետո այդ նույն ձայնագրության այդ ողջ պրոցեսը աստիճանաբար սկսեց փլվել, երբ որ մենք տեսնում ենք, որ ձայնագրությունները ներկայացվել են կտրտված, ձևափոխված եւ այլն։ Դե դա դեռ բավական չէ, մի հատ էլ քննչական կոմիտեի նախագահը գալիս է Ազգային ժողով եւ ասում է, որ բանը, ահա թուղթ ունեին վրան գրած ահաբեկչության պլան, դա ընդհանրապես զավեշտի ժանրից է։ Մինչև հիմա Բագրատ Սրբազանը պահանջում է ներկայացնել այդ թղթի իսկությունը, փորձաքննության ենթարկված է թե ոչ եւ այլն, այդպես էլ ոչ մի պատասխան չի լինում։ Բագրատ Սրբազանի հետ միասին կալանավորվել են, հետո ոմանց կալանքը փոխվել է տնային կալանքի կամ վարչական վերահսկողության, բազմաթիվ մեր հայրենակիցներ, այսինքն 18 արդարների մասին է խոսքը։ Այստեղ մենք նաև ունեինք Լիդիա Մանթաշյանի գործը, որտեղ որ մենք բոլորս բացահայտ տեսնում ենք, որ այդ կնոջ նկատմամբ իրականացվում է վրեժ, այսինքն այդ մարդուն վրեժի համար տարել էին, կալանավորել էին եւ մի հատ էլ կալանքի ժամկետը պարբերաբար երկարացնում էին։ Սամվել Կարապետյանի արտահայտությունն է, դա սա իրավունքի ոչ միայն այսպես այլասերում է, այլ նույնիսկ վախենում եմ այլ բառ օգտագործել, որովհետև չի կարող արտահայտությունը, որ արել է Սամվել Կարապետյանը, դրվել քրեական գործի հիմքում, սա իսկապես խայտառակություն է եւ ես կուզենամ վաղը մյուս օր տեսնել այն իրավապահներին, ովքեր ստորագրել են այդ թղթի տակ։ Այստեղ մի քիչ առաջ ընկնելով ասեմ, որ ես կարծում եմ, որ մենք պետք է բարձրաձայնենք բոլոր այն աշխատակիցների անունները, ում ստորագրությամբ այդ փաստաթղթերը գնում հասնում են դատարան։ Գիտեք, մենք շատ հաճախ խոսում ենք դատավորների մասին, մենք դեմքով ճանաչում ենք այն դատավորներին, որոնք որ ուրեմն խախտում են իրավունքը, որոնք որ կատարում են այդ մի հոգու զանգերը, ցուցումները եւ հիստերիաները, բայց մենք չենք դիմանում այն իրավապահ համակարգի աշխատողներին, կլինեն քննիչներ, դատախազներ եւ այլն, ովքեր ստորագրում են այդ շինծու փաստաթղթերի տակ, որտեղ այդ իրենց ստորագրությամբ ըստ էության նրանք մարդկանց կյանքի հետ են խաղում։ Մկրտիչ եպիսկոպոս Պռոշյանն է, էլի շատ այսպես տարօրինակ ձայնագրության հիման վրա հայտնվել քրեակատարողական հիմնարկում, Արշակ Սրբազանն է, Վազգեն Սաղաթելյանի եւ Նարեկ Սամսոնյանի մասին իմ գործընկերը խոսեց։ Այստեղ ուզում եմ հատուկ նշել, որ սա էլ շատ այսպես վտանգավոր նախադեպ է, երբ ուրեմն հաղորդումը, որը որ կարող է հաղորդման ընթացքում կարող են հնչել ոչ նորմավորված արտահայտություններ եւ դրա մասին նախազգուշացվում է, դիտարկում են որպես խուլիգանություն։ Սա իրականում այս հոդվածը օգտագործում են փակելու համար այն բացը, որ առաջացել է իրենց համար, իրենց կողմից նախատեսված վիրավորանքի ապաքրեականացման հետ։ Այսինքն հիշում եք, ունեին վիրավորանքի համար հոդված, որով որ մարդկանց Facebook-յան ստատուսների համար քրեական հետապնդում էին իրականացնում մարդկանց նկատմամբ, հետո այսպես ճնշումների տակ այդ հոդվածը հանեցին եւ հիմա այս խուլիգանության հոդվածն է, որ օգտագործում են այդ վիրավորանքի համար քրեական հետևանքներ առաջացնելու առումով։ Նարեկը Սամսոնյան, այո, արդեն տևական ժամանակ է հացադուլ է հայտարարել եւ դա իր պայքարի եղանակն է այս ապօրինությունների դեմ, երեկ ըստ էության վերջապես իրեն տարել էին բժշկական հաստատություն, որտեղ որ պետք է տեղի ունենար եւ հացադուլից դուրս գալու բժշկի հետևելով այդ առողջության վերականգնումը եւ վիրահատությունը, մեկ էլ տեսանք, որ այսպես բյուրոկրատական քաշքշուկների պատճառով Նարեկը պետք է վերադառնա քրեակատարողական հիմնարկ, այսօր նորից բժշկական հաստատություն վերադառնալու պայմանով, ես կարծում եմ դեռ, ես ինքս ինֆորմացիա չունեմ, բայց կարծում եմ մենք նաև այսօրվա ընթացքում կհասկանանք, թե էս ինչ քաշքշուկներ է եւ ինչպես են այս եղանակով պատժում մարդուն։ Պատիժ են, պատժելու տարբերակ է նաև այն, որ հացադուլի մեջ գտնվող անձը չունի համապատասխան խուց առանձնացրած եւ իրեն տանում են կարծր, հա, այդպես է կոչվում, որտեղ որ պատժախուց, որը որ ըստ էության հացադուլ հայտարարած անձանց պահելու վայր չէ, եւ դա կոպիտ խախտում է հանդիսանում։ Դավիթ Համբարձումյանի մասին հիշատակեց իմ գործընկերը, պետք է Վարդան Ղուկասյանի գործը շարունակվում է, պետք է հիշատակեմ նաև Խաչիկ Գալստյանին եւ Արամ Քոչարյանին, ովքեր Ամանորի, այո, Ամանորի այսպես նախաշեմին, նախօրեին կալանավորվեցին, էլի եթե նայում ես գործի հանգամանքները, զավեշտ է հիշեցնում։ Եթե ես որևէ մեկին բաց թողեցի, հա, ուզում եմ երկու հանգամանքի մասին էլ խոսել։ Գյումրիում ակցիայի ընթացքում կալանավորված անձանց մասին, որովհետև մարդիկ, ովքեր օգտվում էին Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայով նախատեսված իրենց հավաքների եւ ազատ արտահայտվելու իրավունքից, Գյումրու հրապարակից հայտնվեցին կալանավորի կարգավիճակում, եւ սա իսկապես մարդու իրավունքների կոպտագույն խախտում է։ Եւ եւս մեկ դեպք ուզում եմ առանձնացնել, խոսքը վերաբերում է իրավապաշտպանների, այսինքն փաստաբանների կալանքին, Կոչուբաևի մասին է խոսքը, Ալեքսանդր Կոչուբաևի եւ Ռուբեն Մխիթարյանի մասին է խոսքը։ Այս մարդիկ փաստաբաններ են, իրավապաշտպան, ովքեր իրականացնում են հենց այս նույն քաղբանտարկյալների իրավունքների պաշտպանությունը, բայց ցուցադրական իրենց կալանավորեցին այն ժամանակ, որպեսզի նաև իրավապաշտպան համայնքին այսպես ուղերձներ հղեն, որ այդպես մի ոգևորվեք ձեր պաշտպանության գործում, վաղը դուք կարող եք հայտնվել նույն քաղբանտարկյալների կարգավիճակում։ Այսօր իհարկե այս երկու փաստաբաններն էլ ազատության մեջ են գտնվում, բայց քրեական հետապնդումը նրանց նկատմամբ շարունակվում է։ Մենք շատ հաճախ, երբ կալանավորված անձանց խափանման միջոցը փոխվում է, չգիտեմ, կլինի տնային կալանքով, կլինի վարչական վերահսկողությամբ, ուրախանում ենք, հա, որովհետև ասում ենք, դե մարդիկ գոնե այդ ազատազրկման վայրից դուրս կգան, բայց ես ուզում եմ, սիրելի հայրենակիցներ, ձեզ հիշեցնել, որ անկախ նրանից, որ այս մարդիկ չեն գտնվում քրեակատարողական հիմնարկում, նրանք շարունակում են մնալ քրեական հետապնդման ենթարկվողներ, այսինքն շարունակում են մնալ քաղաքական հալածյալներ։ Եվ այս առումով է, որ ես ասում եմ, որ մենք 100-ից ավել քաղհալածյալներ ունենք, եւ անկախ նրանից, որ ոմանք քրեակատարողական հիմնարկներում չեն, միևնույն է նրանց նկատմամբ ապօրինի շինծու գործերով քրեական հետապնդումները շարունակվում են։ Ես մի քիչ երկար կարծես թե խոսեցի, բայց իրականում իրավիճակը այնպիսին է, որ մենք բոլորս պետք է հասկանանք, որ լռելու իրավունք պարզապես չունենք, որովհետև այդ լռությունը արձակում է այս իշխանությունների ձեռքերը, եւ այն մարդիկ, ովքեր մտածում են, որ այդ ռեպրեսիաները իրենց հետ կապ չունեն, դե իրենք քաղաքականությամբ չեն զբաղվում, դե ինչ կապ ունի իրենց հետ եւ այլն, շատ սխալվում են, որովհետև երբ այլասերված է իրավապահ եւ դատական համակարգը, ապա դա ուղղակի կամ անուղղակիորեն առնչվում է նաև իրենց։ Դա ուղղակի կամ անուղղակիորեն թակելու է նաև իրենց դուռը, եւ վերջում ընդամենը մեկ նախադասություն, այո, մեր եւ ձեր քաղբանտարկյալներ չկան։ Բոլորը մեր պայքարի ընկերներն են, եւ անկախ նրանից, թե ինչ քաղաքական ուժի սատարողներ են կամ ինչ քաղաքական ուժի անդամներ են, մեր պայքարը մեկն է, այս պահին ազատվել այս իշխանություններից եւ թույլ չտալ, որ նրանք վերջնականապես կործանեն մեր պետությունը եւ պետականությունը։ Եւ այս առումով մենք էլ պատասխանատու ենք բոլոր քաղբանտարկյալների համար, բոլոր քաղհալածյալների համար։ Շնորհակալություն, տիկին Վարդանյան, մի հարց ունեմ։ Նախկինում, երբ որ քաղաքական հետապնդման փաստ էր լինում կամ իրավապահ մարմինները գերազանցած էին լինում լիազորությունները, ես հիշում եմ, որ որոշակի ազդեցություն ուներ պատգամավորի ինստիտուտը, այսինքն եթե X թվով պատգամավորները միջնորդում էին, միջամտում էին, հաստատ որոշակի կայունացնող դրական իմաստով դեր էր դա կատարում։ Ինչ կարծիք, ինչի այսպես արժեզրկվեց նաև պատգամավորական ինստիտուտը, որտեղ հիմա ես տեսնում եմ, որ ընդդիմադիր պատգամավորների մասով հատկապես, ընդհանրապես որևէ դեր չունի, միջնորդությունները և այլն։ Շատ ճիշտ նկատառում եք անում, որովհետև 5-րդ գումարման ազգային ժողովում ես ինքս էլ բազմաթիվ առիթներ են եղել, երբ անձնական երաշխավորություն եմ ներկայացրել, և դա դատարանի համար հիմք է հանդիսացել խափանման միջոցը վերանայելու։ Պատգամավորի ներկայությունը դատական նիստի ընթացքում արդեն իսկ եղել է այսպես զսպող, այո, և զգաստացնող միջոց ողջ դատավարության ընթացքում։ Հիմա ճիշտ է, անձնական երաշխավորությունները պատգամավորների և հատկապես ընդդիմադիր պատգամավորների դատական իշխանության կողմից հաշվի չեն առնում, որովհետև այսօր դատարանները ծառայելով մեկ անձի կամքին, նաև ունեն ազատություն, հա, գործելու այնպես, ինչպես իրենք ցանկանում են։ Այսինքն, երբ որ իրենց ուղղակի կամ անուղղակի ցուցումներ է տրվում որոշակի գործերով կայացնել որոշումներ, նաև ազատություն է տրվում իրենց կողմից միջոցների ընտրության հարցում։ Հետևաբար, այս առումով արդեն իրենք կաշկանդող որևէ բան չեն ունենում։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես պատգամավորի ինստիտուտի այսպես արժեզրկմանը, ես օրինակ այսօր համեմատություն չեմ կարող անցկացնել այսօրվա և 5-րդ, ինչու եմ 5-րդը նշում, որտեղ ես այդ ժամանակ եմ եղել պատգամավոր, այսօրվա և 5-րդ գումարման պատգամավորների նկատմամբ վերաբերմունքին։ Բոլորովին այլ իրավիճակ է, նաև ինստիտուտի արժեզրկման առումով, որովհետև ես նաև այստեղ օբյեկտիվ պատճառներ եմ տեսնում, որովհետև երբ հասարակությունը տեսնում է, թե ազգային ժողովում ովքեր են նստած, ովքեր են հայտնվել ազգային ժողովում, ովքեր որ իրենց կենսագրության մեջ այսպես ամբողջությամբ սպիտակ էջ է եղել, մեկ էլ հանկարծ հայտնվել են պառլամենտում, դրանից նաև ինստիտուտի նկատմամբ վերաբերմունքն է փոխվել։ Եվ այսօրվա իշխանության փոփոխությունից, սրանց հեռացնելուց հետո առաջին կարևոր խնդիրը պետք է լինի պետական ինստիտուտների այս կազմալուծված իրավիճակի վերացումը, որովհետև այս գործողությունները, որ անում են այսօրվա իշխանությունները, գիտեք, այսպես մեկ անգամյա հետևանք առաջացնող գործողություններ չեն, սրանք տևական հետևանք ունեցող գործողություններ են և շատ բարդ է լինելու վերականգնել այս բոլոր ինստիտուտների և հեղինակությունը և ընդհանուր, ուրեմն այս վերականգնել, հա, այդ ինստիտուտները, որովհետև այն վնասը, որ իրենք հասցրել են այս բոլոր պետական ինստիտուտներին, երևի թե այս պահին նույնիսկ չենք էլ տեսնում ու չենք էլ գիտակցում։ Այո։